Գերիների մասով ես ճիշտ եմ հասկանում, որ դուք շահարկում եք որակում այն, որ մենք ասում ենք, որ դուք բոլոր ադրբեջանցի ռազմագերիներին տվել եք, այդ թվում նաև հանցագործներին, այդ թվում վերջին այն ադրբեջանցի հանցագործին, ով Կապանում սպանել էր իմ հայրենակցին։ Դուք բոլորին հանձնել եք եւ բոլոր մեր հայրենակիցներին չեք կարողացել վերադարձնել։ Սա է մանիպուլյացիա։ Այո, դա ձեր պարտքն է եւ դուք ձեր պարտքը չեք կարողանում իրականացնել։ Պարոն Միրզոյան, ընդհանրապես, այսօրվա քննարկման մեջ այս բանը գիծը գնում է, բա տեսեք, դուք խաղաղություն չեք ուզում, դուք պատերազմ եք ուզում, մեզանից շատ որևէ մեկը խաղաղություն չի ուզում։ Եվ ասում եք, այ դուք հիմա ձեր գործողություններով, ձեր տեսլականը ապագայի որն է, որ այս չանենք, բերի պատերազմի, պարոն Միրզոյան, պատերազմը ձեր կերտածն է, դուք եք պատերազմ կերտել։ Այսինքն ձեր օրոքը եղել այդ պատերազմը։ Այսինքն որ լավ խոսում եք, խոհեմ խոսում եք, քաղաքական այսպես ելույթներ եք ունենում։ 19 թվականի փաթեթ եք ստացել։ 19 թվականի փաթեթը բովանդակային քննարկման մեջ մտնելու փոխարեն դուք արել եք գործողություններ, որոնք ուղղակի բացել են Ադրբեջանի ձեռքը պատերազմ իրականացնելու համար։ Հիմա եկել ասում եք, որ մենք ենք պատերազմ ուզում։ Այդքան խոհեմ եք, այդքան ուժեղ եք, 18-19 թվականներին հիշեք, որ բանակցային սեղանին փաստաթուղթ կա եւ կարելի է ուղղակի բանակցել եւ ոչ թե անել գործողություններ, որոնք ուղղակի կտորպեդահարային բանակցային գործընթացը։ Հետո կարևոր մի այսպիսի բան կա, այնպիսի տպավորություն է, որ կամ ամեն ինչ զիջում ես, կամ ոչինչ չես զիջում։ Այդ արանքում բազմաթիվ օպցիաներ կան։ Ամեն ինչ զիջելու եւ ոչինչ չզիջելու արանքում կան բազմաթիվ հնարավորություններ։ Փող զիջումներ, հասկանում եք։ Այն ինչ հիմա դուք անում եք, բացառապես զիջումն է, ուրիշ ոչ մի բան։ Մինչև այսօր ինչ փաստացի ինչ է, ասում եք խաղաղության մասին պայմանագիր է։ Ես ուզում եմ մեզ լսող ժողովուրդն շատ լավ հասկանա։ Այն թուղթը, որի վրա կարող է եւ միգուցե գրված լինի խաղաղություն, պարտադիր չէ, որ նշանակում է, որ իսկապես հողի վրա կբերի խաղաղություն։ Սրանք տարբեր բաներ են։ Թուղթ խաղաղության մասին եւ խաղաղություն իսկապես հողի վրա, սրանք չափազանց տարբեր բաներ են։ Եվ մենք իսկապես ասում ենք, որ հնարավոր չի խաղաղության կամ հարաբերությունների կարգավորման մասին խոսել, երբ մեր գերիները շարունակել են գտնվել Բաքվի բանտում, մեր տարածքներն օկուպացված են։ Տարական հարց է, չէ՞, հնչում, լավ, խաղաղություն չէ, հարաբերությունների կարգավորում ո՞նց կարող է լինի, եթե ադրբեջանցիները մեր սուվերեն տարածքներում են։ Ո՞նց կարող է դա լինի։ Հնարավոր չի դա, հասկանում ենք։ Համենայն դեպս իրենք այնպիսի դիրքերում են, որոնք շատ լավ դուք գիտեք ինչպիսի վերահսկողություն են իրականացնում, ինչպիսի ռազմավարական նշանակության բարձունքներ են, ճանապարհների նկատմամբ վերահսկողություն եւ այլն։ Հիմա հիմնական հարցերս։ Պարոն Եղոյանն ասում է, հնարավոր, չգիտեմ ձևակերպումը ոնց արեց, ասում է, հնարավոր համարում եք, որ այդ թուղթը կհրապարակվի։ Ախր ինքնին ձևակերպումը աբսուրդ է, այսինքն դուք որպես Արադ Միրզոյան կամ չգիտեմ ով որ պետքա գնա ստորագրի, ժողովրդից գաղտնի պետքա գնա ստորագրի, ժողովուրդը ձեզ այդ համաձայնությունը տվել է, դուք որպես ով եք պատրաստում ստորագրել, եթե մարդիկ տեղյակ չեն այդ փաստաթղթում ինչա գրված, սպառողը կամ շահառուն մեր հայ ժողովուրդն է, չէ՞, բա ինչու մարդիկ տեղյակ չեն ինչ է գրված դրա մեջ։ Այս առաջին հարցը։ Քանի որ սա անմիջապես նաև զուգորդվում է սահմանադրության փոխնետ, այսինքն Ադրբեջանն ասում է, այսքան զիջումներ Հայաստան որ արել ես, այդ թուղթը որ ասում ես, որ հնարավոր է ստորագրվի, դա էլ կանեմ, եթե դու սահմանադրությունը փոխես։ Հիմա ուզում եմ հասկանալ այս գործընթացները ժամանակային առումով դուք ոնց եք պատկերացնում, որ կզուգորդվի, եւ ամենակարևոր հարցն է, որ դուք ասում եք, լավ, ձեր առաջարկը որն է, լավ, դուք հիմա ինչ եք ուզում ասել։ Հիմա ձեզ համար որպես արձանագրում դուք չեք կարող անել այն, որ ամեն ինչ զիջել եք։ Իրականում հնարավոր անհնար ամեն ինչ զիջել եք։ Այս վերջին երկու կետներ զիջեցիք։ Որ ստանաք այդ թուղթը, ընտրություններին մասնակցեք, մարդկանց մոլորեցնեք։ Հասկանում եք, չէ՞ որ դրանով չի ավարտվելու։ Որ դրանից հետո այդ համարությունից բացի նաև այլ պահանջներ կան եւ լինելու են։ Միակ ուղղությունը, որ երաշխավորված պարտություն է, որ երաշխավորված ուղղակի կապիտուլյացիա է, դա ձեր ընտրած ուղղությունն է։ Գիտակցումը կա, որ ոչ մի զիջում չի բերելու ստոպի կարմիր գծի Ադրբեջանի կողմից։